Լավ խոսք կա, ասում է, բոլորն ուզում են փոփոխություններ, բայց քանիսն են ուզում փոխվել։ Հիմա այս երեխեքը իրանք փոխվում են ու փոխում են։ Ինչա մեմը, կարես բացատրես։ Մեմը ցանց է հայ երեխեքի, ովքեր առաջնորդ են կամ առաջնորդ դառնալու ճամփին են, այսինքն խիզախ, ինքնուսուցվող դեմքեր, ովքեր սիրում են իրենց տունը ու պատրաստ են իրենց բաժին պատասխանատվությունը վերցնեն ու գործ անեն։ Ոտքի կանգնեն, գործ անեն, ի հեճուկս ամեն դեմոտիվացվող բանի, մոտավորապես այն կարգախոսով, որ եթե ուզում ենք փոփոխություններ, ապա մենք պետք է փոխվենք, ու իրանք սկսում են փոփոխությունները իրանք բակից, դպրոցից, գյուղից, համայնքից, մարզից։ Շատերը արդեն համահայկական ծրագրեր են անում, վերմարզային, այսպես ասած։ Բոլոր մարզերից երեխեք ունենք, այս պայդրությամբ արդեն իրանք թիվը 500 է, 500-ի կարգի է, բայց ցանցը, որ մենք անվանում ենք մարզեր, եղանամարզերում, իր մեջ ընդգրկում է մոտ 15% մեծեր, այսինքն օնլայն միջավայրում շփվում են տարբեր հարցերի շուրջ եւ ամենակարևորը համագործակցում են։ Եվ ձեզ ասեմ, որ գնալով այդ ցանցը խտանում է, այսինքն երեխեք շատանում են, ու այս վերջերս կես կատակես լուրջ ասում են, որ վերջում այդ ցանցը այնքան խիտալնելու մեջով անգամ մանրաձուկը չանցնի, մալյոկը չանցնի մեջով, իսկ ոնց դա երևակյանքում, որ ամեն 5-10 կիլոմետրը մեկ կունենանք մարդ Հայաստանում ճամփորդելիս կամ աշխատելիս, ում հետ կարելի է գործ անել, ում միջոցով կարելի է բան կազմակերպել մարզերում, սոցիալական ծրագրեր, բիզնես ծրագրեր, կրթական ծրագրեր, սոցիալական ձեռնարկատիրություն։ Այս մեր գյուղի նախկին առաջ եղել է գրասենյակ, ստեղ եղել է վարսավիրանոց, կոշկակարանոց, հիմա այս շենքը ես ու Գոհար Օհանյանը ուզում ենք սարքենք երիտասարդական կենտրոն, որը կունենա քննարկումների սենյակ, գրադարան եւ այլն, որտեղ մեր գյուղի երեխեքը, երիտասարդները կհավաքվեն, տարբեր դասընթացներ կանենք, կունենանք վեբինարներ, սեմինարներ, գրքեր կկարդանք ու հետաքրքիր քննարկումներ կանենք։ Ես ընկերանի հետ խոսացի, ասաց, որ կարող է դրամահավաք անենք, կամ եթե գտնվի հովանավոր, ով մեզ կօգնի, շատ շնորհակալ կլինենք, որովհետև այս գործը մենք մեր գյուղի երեխեքի ու երիտասարդների համար ենք անում, որը մեզ շատ պետք է ու շատ օգտակար բաներ կտա մեզ։ Բայց ինչ եք ստեղ սովորելու, ով այդ կազմակերպելու։ Այստեղ կազմակերպական հարցերը ես Գոհարը, մեկ էլ մեր գրականության ուսուցչուհին, ընկեր Գրիգորյանը, որ նոր ընտեղ էր, դասի ժամանակ ինքն էլ մեզ կօգնի, ու ամեն ինչ, եթե համախմբված անենք, այդ շինարարական հարցերն էր, որ ամեն ինչ լավ լինի, մեր ծնողներն էլ կօգնեն, ու եթե համախմբված անենք, ամեն ինչ շատ լավ կլինի։ Մենք որ հասանք Տաթև, այնտեղ ոմայի ոնց որ դասընթացներն են անցնում։ Առաջի հարցը դու ինչ կապ ունես ոմայի հետ, երկրորդ հարցը ինչեր вообще այնտեղ տեղի ունենում, ոնց ոման հասավ մինչև Տաթև։ Ես շատ ազդված եմ այս պատերազմի դասերից, ինքս գնացել եմ ոմա պարապել եմ եւ այդ նախաձեռնությունը կազմակերպությունը իդեալական չլինելով, բայց ասեմ, որ շատ ավելի շատ բան տվեց 3 ամսում։ Ճիշտ Պոգայում եմ պարապել, բայց այդ բոլոր կառույցները իրար նման եղբայրական կառույցներ են, նույն մեթոդոլոգիայով են պարապում, այնպես որ ոմայի մեթոդոլոգիան է։ Հասկացա, որ 3 ամսում ստացա շատ ավելի շատ գիտելիք, քան 2 տարի բանակում, եւ ինքս մեջից եւ դրսից տեսնելով այդ ամեն ինչը
պատկերացնում ինչքան կարևոր է եւ մենք մեր այդ գիտելիքներ չունենալու պատճառով ինչքան զոհ ենք ունեցել, անգամ դասերի ժամանակ կոնկրետ օրինակներ էին բերում, գիտելիքի բացակայության պատճառով զոհեր ենք ունեցել, հետո կանգնում ենք այդ զոհերի համար հուշարձաններ ենք դնում եւ կենասեր ենք խմում։ Արդեն երբ որ ուշ Չենչի վրա ենք, հա, այսպես ասած, շատ ազդված եմ եղել եւ այդ ամեն ինչը ես կարծում եմ մեր առաջ գնալու մյուս տարբերակը դա մարզված, մոտիվացված եւ գրագետ զինված լինելն է եւ մենք ասում ենք որ այսօր ցանկացած կրթված մարդ պետք է կռվել իմանա, իսկ կռված մարդիկ կրթված լինեն։ Այդ ժամանակ մեզ հաղթել չի լինի, այդ ժամանակ մեր հետ մենակ բիզնես կանեն ու պոկեր կխաղան։ Յորջ ջան, մի քիչ դուրս եկանք Երևանից, հասել ենք Երազք, ոնց տեսնում եք, մայիսին բոլորը ճանաչում եք, ով չի ճանաչում շատ իզուր։ Մայիս ջան, մի քիչ պատմի մեր այսօրվա պլանների, այսօրվա վաղվա մենք երկու օր պլանավորում ենք շրջենք քո հետ, ուր ենք գնում, ինչի համար ու ինչ ենք մարդկանց ցույց տալու։ Բարև ձեզ, այսօր գնում ենք մարզերի երեխաները մարզերում նախագծի հերթական աշխատանքային օրն է, որ կա օֆլայնն են մեր գործերը, որ կա օնլայնն են, որ կա խառը։ Այսօր գնում ենք Վայոց ձորի եւ Սյունիքի մարզի սահմանամերձ գյուղերի երեխեքի հետ ծանոթանանք, ոգեշնչենք, դասեր անենք, նաեւ տանենք համակարգիչներ, տեխնիկա, որ հավաքել ենք լավագույնների համար ու նաև տենանք ինչ գործ են իրանք արել, որովհետև երեխեքը ահագին ժամանակ ակտիվ երեխեքի հետ կապի մեջ ենք, ցույց տալու բաներ ունեն եւ նաև պլաններ ունեն, որոնց մասին կպատմեն։ Կշփվենք, գործերն առաջ կտանենք, նորանոր երեխեքի կբերենք մեր շարքեր։ Թույն, դե գնացինք։ Ողջույն, ես Հովսեփն եմ, Սվարանց գյուղից։ Եկել եմ ձեզ ծանոթացնելու մեր գյուղի հետ։ Գնացինք։ Մեր գյուղը գտնվում է Սյունիքի մարզում, մարզկենտրոն Կապանից 48 կիլոմետր դեպի հյուսիս։ Մեր գյուղը կառուցվել է 9-րդ դարում։ Այն պատմական Սուրբ Սուրաբերդ գյուղն է։ Գտնվում է Համանուն գետի վերին հոսակի շրջանում, Արամած լեռան փեշերի։ Հովսեփը մեմի անդամներից մեկն է, կարո՞ղ ես ոնց ստացվեց, որ դառար մեմի անդամ։ Ուրեմն 2019 թվականի օգոստոսի 18-ն էր, ուրեմն մարզերի երեխաների մարզերում ծրագիրը դեռ նոր է մեկնարկել ու ծրագիր կա, որ Տաթև Սվարանց գյուղի երեխաներին տեղափոխում էին Դրախտի գյուղի երեխաների մոտ ու այնտեղ իրար հետ որպեսզի իրար հետ ընկերանանք, հետաքրքիր ժամանց անցկացնենք եւ այլն եւ այլն։ Ես Հայկն եմ, սովորում եմ Տաթևի միջնակարգ դպրոցում, ազատ ժամանակ սիրում եմ ֆուտբոլ խաղալ։ Հետո իջանք Սևանիա, փուտենց սկսեց, առաջին օրը հենց այդ ժամանակ ստացվեց մայիսը ասեց թե ինչի շրջանակներում է եղել ու տենց միացա մեմին, արդեն Քանի տարեկան էր այդ ժամանակ։ Այդ ժամանակ 15 տարեկան էի, որ միացա, ամենասկզբից մեմում այդքան շատ մարդ չկար, հետո արդեն ամիս գնալով երեխեքը շատացան ու ցանցը ավելի մեծացավ մարզերում։ Իրականում ես մինչև հիմա էլ կամավորական աշխատանքներ եմ անում։ Ինչ աշխատանքներ ես անում։ Այս պայն մեմը ունի ենթանախագծեր, որոնց մեջ կամ, օրինակ կա գրականության ակումբը, որի միտքը ես եմ տվել, գրականության ակումբը անում այնպիսի բան, ասես երեխաներով հավաքվում ենք, մարզերի երեխաներով Zoom-ով միանում ենք ու ինչ որ գրողի վերցնում ենք թեմա ու իր մասին ուսումնասիրում ենք, հետո ասմունքներ ուզում ենք իմանանք էլի մեր գրողների մասին։ Այս օրինակներից մեկն է, շատ կան այդպիսի։ Արդեն այս տարի ես ակտիվ կամավորության համար խրախուսական նվեր ստացա, համակարգիչ, մեմի շնորհիվ ստացա ու հիմա իմ աշխատանքը։ Մինչև այդ համակարգիչ չունեիր։ Չէ, մինչև այդ չունեի, հեռախոսով էի անում։ Դե հիմա ավելի հեշտ է, որ համակարգիչ կա։ Բոլոր երեխաներին, ովքեր հիմա մեմում են, խորհուրդ կտամ, որպեսզի ակտիվ լինեն, որովհետև ովքեր ակտիվ են, երբեք իրանց աշխատող չեն անի։ Իսկ ակտիվ լինելը ինչ է նշանակում, ինչ պետք է անեն։ Այսինքն զբաղվել կամավորական աշխատանքներով, ցանկանալ ինչ-որ նոր բաներ սովորեն, որովհետև երբ որ դու կամավորություն ես անում, անկախ քեզանից ինչ-որ նոր բաներ ես սկսում սովորել։ Կոնկրետ ես ահագին հմտություններ ձեռք եմ բերել, Օրինակ ինչ։ որը
օրինակ ամենահասարակ բանը, որ ես կարամ ասեմ, որ օրինակ այն ժամանակ Zoom-ով մտնելը չգիտեի, Zoom-ով միանալը։ Ու նույնիսկ ու դրանից հետո նաև իմ մոտ խնդիրներ կար, որ Zoom-ով օրինակ կամերա միացնում էի, զրուցում էի, խոսալուց, բանալուց վախենում էի, հետո խորհուրդ տվեցին, որ ազատ լինենք, հիմա չգիտեմ։ Կարամ ասեմ, որ խորհուրդը ազդել է իմ կարծիքով քո վրա, բավականին ազատ ես քեզ զգում, ու դա շատ կարևոր է, հենց որ շնորհավոր։ Իսկ դու միշտ ես հենց ակտիվ եղել, այսինքն ո՞նց է ստացվել։ Սենց ասեմ, ես 15 տարեկանում երբ որ միջև մեմի միանալը։ Հիմա դու 17 տարեկան ես։ Հիմա ես 17 տարեկան։ Միջև մեմի միանալը ես, չգիտեմ, հեռախոսի մեջ միայն խաղեր էի տեսնում եւ ուրիշ ոչ մի բան։ Կամ էլ ինչ որ լուրեր նայել եւ այլն եւ այլն։ Պոլիտիկայով էր հետաքրքրված։ Հա, ինձ թվում է միջև ասենք եթե մարդ արդեն պատկերացում չունի ինչով պետք է անի, մեկը կամ պոլիտիկա կամ խաղեր եւ այլն։ Ես էլ էի տենց։ Դե մեմի միացա, իհարկե շատ բան փոխվեց իմ մոտ, նաև սենց ասեմ, սկսեցի նաև մտածել իմ բնակատեղի մասին, որտեղ ես ապրում եմ, դա Սվարանսկ գյուղն է։ Իսկ ֆիզիկապես այդ ո՞նց է աշխատում, կարես բացատրես։ Ֆիզիկապես ոչ շենք ունենք, ոչինչ չունենք, ֆիզիկապես ցանցը հենց այդ երեխեքն են, ով ուզենա այդ ամեն ինչ շոշափի, պետք է հելնի մարզեր կամ հելնի են միջոցառումներին մասնակցի, որտեղ հավաքվում են երեխեքը, օրինակ այսօր Digitech-ն է, ես անդերից եմ գալիս, եւ 20 երեխու տեսա, ովքեր արմացի են, ովքեր ոչ, ովքեր ուղղակի 20 չէ, շատ, ովքեր եկել են նայելու, ովքեր սեփական պրոդուկտներ են ներկայացնում, ովքեր ինչ-որ նախագծի հետ են եկել, բայց էլի դիտորդի կարգավիճակում։ Այսինքն միջոցառում դու կտեսնես, մյուս պարագան պետք է հելնել մարզեր։ Մենք լինելով ցանցի մեջ տարբեր գործունյա մարդիկ, բիզնեսմեններ էլ կան, երիտասարդ բիզնեսմեններ էլ կան, դիմում ենք ցանցին եւ ցանցից վերցնում ենք կամավոր եւ վճարովի առաջադրանքներ կատարողներ։ Կամավոր եւ վճարովի այս հարաբերակցությունը պահում ենք մի փոքր պլյուս դեպի կամավոր, որ երեխեքի մեջ դա զարգանա, այլ ոչ թե փողի հետևից բան անելը, բայց բազմաթիվ վճարովի առաջադրանքներ ենք տալի երեխեքին։ Վիդեոմոնտաժ, թարգմանություն, content writing, ծրագրավորում, դիզայն։ Մենք տեսնելով, որ այս երեխեքը շատ բան են կարող անեն, արդեն դուրս եկանք ցանցից, ասեցինք հարգելի ժողովուրդ, ովքեր համակրում եք մեմին, իմացեք, որ մեր երեխեքը շատ բան են անում, ահա ձեզ տարբերակ 1 րոպեանոց այսպես վիդեոռոլիկ ենք սարքել, ոնց են ասում, ուղեցույց, հա։ Դե ինչպես գործատուն մինիմալ քայլերով կարա առաջադրանքը տա երեխեքին։ Գործատում կամ առաջադրանք իջեցնողը ձայնային կամ տեքստային հաղորդագրությամբ եւ անհրաժեշտ ֆայլերով մանրամասնում է իր առաջադրանքը, որից հետո նրան կցված մեր կամավոր օգնականները օգնում են առաջադրանքը ձևակերպել, դրել հարթակում։ Այնտեղ պատճենում ենք առաջադրանքի շաբլոնը եւ հերթական համարի տակ ստեղծում ենք առաջադրանքի քարտը։ Հաջորդ քայլը մարզեցի երիտասարդներից բաղկացած մեմ ԱՓԿ խմբում տարածելն է, որտեղ արված գրառման հղումը գնում է նաեւ մեմի չաթեր։ Մեր մարզեցիները գրառման տակ պլյուս են դնում, կատարման հայտ ներկայացնելով եւ ըստ առաջադրանքի ընտրվում են մեմ ղեկավարության կամ գործատուի կողմից։ Առաջադրանքը գործատուից, առաջադրանքի ձևավորումը, տարածումը, կատարողների ընտրումը եւ կատարումը երեխաներից։ Իդեպ մեր ընդհանուր ընկեր Հրաչյա Զատիկյանը Թումանյան on-line-ից շատ ակտիվ օգտվում է։ Չգիտեմ հիմա գլուխ գովամ թե չգովամ ինչ են արվել Գովա, ես գիտեմ, մենք ասեցի երեխեքին հələ պետք է գումար ուղարկենք։ Հա, երեխեքը ինձ եկան ասեցին, որ կրկնակի ծավալ են տվել, բայց իրանք ասել են, որ նախնական գումարի շրջանակներում իրանք երկրորդ կտորն էլ կանեն, Հրաչյային շոկի մեջ են գցել։ Հրաչյանն էլ ասել է, լավ, ես ձեր լավության տակից մինչև դուրս կգամ, սյուրպրիզ եմ անելու։ Իսկ այդ առաջադրանքները հիմա ցանկացած մարդ կարա միանա ինքը այդ process-ին մասնակցի, թե տեղ չկա էլ։ Չէ, ցանկացած մարդ կարա գրի edge-ին, ասի, հիմա գրում են, Ֆինլանդիայից էին գրել մի քանի։ Այսինքն կազմակերպություններ երևի ավելի շատ։ Հա, չէ, ինչ կամ անհատներ, օքեյ։ Անհատ Նարեկ անունով մարդ մի ամբողջ կոնտենտ տվեց ոչ միայն թարգմանել, այլ նաև պրեզենտացիա սարքել եւ երեխեքը հիմա դա անում են, գիտական նյութեր են պատրաստում, մեկը օգնում է Հայաստանի կրթական համակարգի մասին հետազոտություն անել ասպիրանտին, ով սովորում է Ֆինլանդիայում եւ Հայաստանի կրթական համակարգն է ինչ որ բան անում,
Այսպես ցանկացած մարդ կարա մեր էջին գրի, ասի ես ուզում եմ օգտվել ձեր երեխեքի ծառայություններից։ Մենք անմիջապես արագ ձևով իրան կտանք թիմ, եւ ինքը կարա այդ թիմի հետ շարունակի աշխատել հաջորդ առաջադրանքների համար, կարա ամեն առաջադրանքի համար թազա թիմ, որպեսզի ավելի շատ երեխեք հետ ծանոթանա։ Ստեղծել ենք հետաքրքրություններ, որ մեր մարզերի երեխեքը դրան շուրջ հավաքվեն, համ այդ դրանով զբաղվեն, համ ընկերանան, համ էլ այն օրը որ Սյունիքում մի քիչ խառներ, առավոտ զարթնել էին, Հովսեփ Սիրուշ, դուխով եղեք, գալու ենք, բան սենց, Արարատից, նոյեմբերյանից, բանից։ Իմ աշկերն էլ լցվել էր, էլի սենց մեր գործընկերոջը ցույց եմ տալի, ասում տես 2 տարիա գործ ենք անում, այս է արդյունքը։ Իրանք որտե են ապրում, Սյունիքը որտե է, բայց առավոտ հելել են, սաղի սիրտը խփում ասում է։ Գալու ենք, տեղ հասնելու ենք, հանկարծ դուխները չգցեք եւ այլն եւ այլն։ Դա դառա, որ մենք մեր երեխեքին արդեն կապում ենք։ Լավ, ինչի շուրջ ենք կապում։ Կապում ենք դասերի շուրջ, մենք միասին կրթվում ենք, բայց այդ կրթությունը կոչվում է ոչ ֆորմալ կրթություն, դա ոնց որ դպրոցից եւ համալսարանից դուրս կրթությունն է, աշխարհում շատ կարեւոր ոլորտ։ Իդեպ այսօրվա արագացող աշխարհում հենց ոչ ֆորմալ կրթության մեջ պետք է գտնես այն բանալիները, որ այս աշխարհին համահունչ պետք է քայլես։ Ցանկացած երկի կրթական համակարգ մի քիչ ուշ է արձագանքում աշխարհի փոփոխություններին։ Օրինակ հիմա Հայաստանում համալսարաններում գոյություն ունեցող որոշ մասնագիտություններ միջև ընդունվես ավարտես, այդ մասնագիտությունները գոյություն չեն ունենալու, որովհետև աշխարհը այդքան արագ է փոփոխվում։ Կամավորությունը մարդուն տալիս է ամեն ինչ, բացի փողից։ Այդ թվում փող աշխատելու գործիքներ։ Փող աշխատելու համար ի՞նչ է պետք։ Գիտելիք, փորձ, հմտություններ, հատկություններ, այո, պատասխանատվություն, ծանոթներ, էլ ի՞նչ է պետք։ Լնայ, եթե դու գիտելիքն ունես, փորձն ունես, հմտություններն ունես, ծանոթություններն ունես, գնացել ես կամավորության, ծանոթացել ես հզոր մարդկանց, իրանց տեսադաշտում ես, հաշկի ես ընկնում, իրանց առաջարկներից օգտվում ես, իրանք քո ակտիվությունը տենում են։ Եղեք ջան, եթե դու այդ ամեն ինչը կամավորություն միջոցով գոնե մի տարի, 2 տարի տարբեր տեղեր մտնես, այդքան բան անհնար է։ Քեզ ասում եմ տաշած քարը գետնին չէ, անհնար է քեզ չցրեն։ Աշխատանքի համար, գործընկերության համար։ Այնպես որ ինձանից ձեզ խորհուրդ, կամավորությունը, համբալությունը կամ կամավորությունը, որ մի բանի մեջ փող չկա, դա եղեք շատ սխալ բան է։ Ընդհանրապես, երբ որ դու գալիս ես sense լեքցիաներ ես կարդում կամ փորձում ես իրենց շահագրգռել, որ իրանք մեմի մասնակից դառնան, ո՞նց է այդ process-ը անցնում։ Ինչքան է այդ երեխաներից, որոնք որ հələ որ առաջի անգամ են տեսել տենց ինչ որ բան, ուզենում մասնակցել։ Ասեմ, մոտավորապես նա օշուպ ասեմ, մի 30 հոգուց սկզբից գալիս է 3-4-ը կամ 5-ը, 1-2-ը նույնիսկ կարող է իմաստը չհասկանան, իմաստը չհասկանալով արագ արդյունքներ են սպասում եւ ասում են, ես ինչա ստից բաներ գնում են, այդ ժամանակ իրանց կամ պետք է օգնեն հները բացատրեն, որ մեմում դու ես քեզ սարքողը, միջավայրը, որից դու պետք է կանաս 10 եւ վերցնես եւ տեսադաշտում լինես եւ խառնվես, որ ստանաս, կամ այդ բացատրողը չի լինում, ինքը կարծիքա կազմում գնում է, բայց մի հատ հետաքրքիր երևույթ էլ կա, անցնում են ամիսներ, իրանց դասարանցիների, համագյուղացիների, համաքաղաքացիների առաջընթացը տեսնելով եւ տեսնելով թե ինչքան նոր ընկերներ են ձեռք բերել, ինչքան տարբեր ակտիվությունների գնում, ինչքան կարևոր մարդկանց հետ են այդ երեխեքը սկսել շփվել, հանդիպել ստենդենդ, տեսնելով որ իրանց գյուղի երեխեք արդեն շարժեր են բերում, հաղորդում են բերում, հանդիպումներ են բերում, ծրագրեր են բերում, կրթական ծրագրեր են բերում, նորից սկսում են գալ, ես անգամ ավելի շատ են գալիս, քան հանդիպման։ Եվ դա օրինաչափ է, գիտեք, մի բանա Մայիսը խոսա, Բրուսլին խոսա, ուզում է խոսա, մի բանա իր բախտակիցը այդ ամեն ինչը իր օրինակով ցույց տա, որ փոփոխությունները սկսել են։ Եվ եթե ինքը իր նմանին տեսնում է, ավելի բանալ։ Այդ նույն տեսանկյունից կարող է ավելի արդյունավետ լինի մեր մոտի այդ, չգիտեմ, ուժեղ դեմքերի խոսալը երեխեքի հետ, քան թե մեր խոսալը։
Այն ժամանակ, որ մենք գնացել էինք Խնձորոտ, դու հարցրեցիր առաջի ոնց որ պարտայի վրա նստած աղջիկերքից ով ավելի, չէ, դու ընդհանուր հարցրեցիր ով ավելի լավ մաթեմատիկա սովորում, ու երկու աղջիկ էին, որ առաջի բանին էին, սեղանին էին նստած, ու դու ուներ մի հատ պլանշետ, որ տայր, առաջին ուզում եմ հարցնեմ, ինչքան դժվար էր քեզ մի հատը տալ երկուսից ընտրելու, երկրորդը ինչքան արդիական է ընդհանրապես խնդիրը, որ իրանք չունեն պլանշետներ կամ կոմպյուտերներ։ Ես տվեցի մաթեմատիկա սովորող երկու աղջիկներից մեկին, նախ որ մաթեմատիկան առաջ տանեմ, երկրորդ աղջիկներից մեկը մեր այդ քաջ երեխեքից մեկի քույրն էր, եւ այդ երեխուն, այդ քաջ երեխուն ես շատ լավ եմ ճանաչում, ինքը բազմիցս ասել է ընկեր մայիս, իմ հերթը որ գա, չնեղվեք, իմ հերթը հետ գցեք, տվեք ինձանից ավելի կարիքավոր երեխեքին, իմանալով որ իր քուրն է, ես գիտեի, որ այդ երեխան չի կոտրվելու, բայց այն մեկին չգիտեի, տվեցի եւ կատակով ասեցի մեկա քո քուրը այնքան ակտիվ է, որ վաղ թե ուշ ինքը անելու է դա, եւ երեխեքը միանշանակ չեն կոտրվել։ Տեղակ ենք, չէ՞, մեդիագրագիտության վիճակը ինչ վատ է Հայաստանում։ Այսօր նայում եմ մի հատ էջ է, որ անդադ բոլորի նամակները ուղարկում, որ iPhone եք շահել, ասում առաքման փող ուղարկի, մենք քեզ ուղարկենք 21000 հետևորդ ունի, եւ դուք պատկերացնում եք, որ մեր երեխեքը քննարկում են, որ ցանցային ձևով մի հատ դիզայն անեն մեդիագրագիտության կանոնների, տպեն իրանց դպրոցներում ու տանեն բոլոր գյուղերում։ Դա մի շաբաթում կարելի է Հայաստանը ծածկել եւ ահագին բարձրացնել մեդիագրագիտության մակարդակը։ Ես միշտ այս ծայրահեղ օրինակն եմ բերում, շակերտների մեջ վերցնենք մեր հայկական Pixar-ը, որպես, այսպես ասած, միայեղ ջուր ընկերություն, որի արժեքը $1 միլիարդ ծանցել է, ես միշտ առաջին հերթին իմ համար, որ ինքս ինձ մոտիվացնեմ, ցանկացած լավ երեխու տեխնիկայի հարցը լուծելուց առաջ, երբ որ զգում եմ, որ դժվար է լինելու, ես մտածում եմ, որ եթե այս երեխուն չհասցրեցինք այդ տեխնիկան, մենք մի հատ Pixar ենք ոչնչացնում հենց հիմա, որովհետև ով գիտի, մենք 20 տարի առաջ լիքը Pixar-ներ ենք ոչնչացրել մեր այդ խնդիրներին չնայելով։ Հիմա էլ բանում ենք, մեր մյուս հզորի մոտ ենք, Մադորանա, Հալիձոր գյուղում ենք, քիչ առաջվա Շինուհայրի հաջորդ գյուղը։ Այսենց խտությամբ լավ երեխեք ունենք, էլի։ Մի համակարգիչել իրան ենք բերել, իրան տենց երաշխավորման recommending-ի համակարգ կա, էլի ցանցում, հզորները որ ասում են, խոսքի օրինակ Մադորան հաստատ իրան կարդարացնի, իրանց էլ ենք տեղ տալիս։ Դե սաղին էդ եմ ասում, սա նվեր չի, սա ներդրում է, շնորհակալությունը կհայտնեք 10 մոլորվածի փոխելով ու այս դաշտ բերելով որ հասկանան ինչ աշխարհում ենք ապրում ու ինչ հնարավորությունների։ Եթե բայց մի հատ բացի տենանք մեջ ինչ է ստերել։ Խնձոր։ Հələ բան արա։ Արա այ ախպեր, ոչ եմ։ Ախպեր կարող է կարոբկայից բերում պրոստո մարդը։ Էսա։ Էսա։ Քեյսը բան։ Հա, հենց բան է։ Մոնիտորը։ Հա, էսի PC-ը։ Մադորա ջան, օգտագործած է, բայց դե ես վստահ եմ, որ բան մարդու ձեռը ինքը շուտ կդառնա միջոց, որ գումար աշխատի ու բերի բան։ Շատ պարտավորեցնող է, այս ավելի։ Գիտեմ։ Հակառակ դեպքում դատարան ենք տալու քեզ։ Գնացինք։ Պետք է այս ամեն ինչը մի քիչ այլ կերպ հասկանալ։ Դա մենք անում ենք մեր ապագայի համար։ Ապագան ի՞նչն է։ Ապագան մեր երեխեքն են, ճիշտ է։ Մեր երեխեքին պահելու են, մեր պստիկ երեխեքին պահելու են այսօրվա 15-18 տարեկանները։ Այսինքն դա ուղիղ ներդրում է մեր երեխեքի մեջ։ Հաճախ լինում է, որ այդ ընտանիքին, որ տալիս ես, ասում են, վայ, ինչ լավ մարդ եք, ձեր նման մարդիկ ինչքան քիչ են, ինչքան լավ կլներ, որ սենց ամեն մեկը սենց չեր անի։ Մենք ասում ենք, մենք ամենաէգոիստ մարդիկ ենք, որովհետև ես դանում եմ կոնկրետ իմ երեխու համար, հասկանալով, որ այսօր եթե քար չդնեմ ես իմ տան շինարարության մեջ, վաղը միսօր այդ տունը փլվելու է։ Այսինքն ու հաճախ եղել է, որ այդպես այդ մարդկանց ասում ենք, ասում դե հա, պրինցիպի ճիշտ ես ասում, այ հիմա հասկացա, եւ ես բոլորիդ խնդրում եմ
այս ծրագիրը լինի, ինչ ծրագիր ուզում ալնի, մի ձև ձեռով, ոտքով, ֆինանսով, մտքով, կամավորությամբ, ինչով ասես, մի քար դնենք այս երկրի շինարարության մեջ, որովհետև բոլորս երեխեքս տեն ապրելու։ Դրա համար այս հարցը շատ սուր է, մենք փորձում ենք հնարավորինս աչից սախից համակարգիչներ գտնել։ Ոնց եք դուք այդ համակարգիչները։ Հիմա մենք այդ որ գնացել ենք, դու այդ համակարգիչ էիր տանում, այտենց պլանշետ, բան եւ այլն, բաժանում։ Եթե տեսար բոլորն օգտագործած էին։ Հա, ոնց է նշանակում, որտեղից են դրանք ու ոնց է ստորագրվում։ Ընկերներից, սոցցանցերից, էջով, աչից, ցախից հավաքում ենք օգտագործած, տալիս ենք երեխեքին, ասում ենք ոչինչ, թոլինի օգտագործած թոլինի հին, բայց չեղածից լավ է, դու այնքան խելացի ես, մենք քեզ ընտրել ենք։ Դու այնքան խելացի ես, որ դու ես օգտագործածով շատ շուտով վաստակելու ես գնես նորը։ Ընդհանուր առմամբ, ինչքան համակարգիչ պետք կարա գա, ասենք հենց հիմա, որ այդ խնդիրը մի քիչ գոնե թեթևանա ձեր համար։ Տեսեք ոնց է։ Ունենք 500 երեխա, դա չի նշանակում, որ հենց հիմա 500 նոթբուք ենք ուզում տանք։ Այդ երեխան նախ իր տիրան դրսևորի ակտիվանա։ Ամեն ամիս մենք ունենք 5-6 լավ երեխա, որ ոչ միայն այդ ամսվա իրանց ակտիվությամբ, այլ նաև անցյալի կൂട്ടակային ակտիվությամբ հասնում են նրան, որ մեր համար ակնհայտ է լինում, որ այս Pixar-ներին, ապագա Pixar-ներին զինելու ժամանակն է, բայց նայելով տեմպին, ստատիստիկային վիճակագրությանը, մենք կարողանում ենք 1-2 հատ ամեն ամիս հայթայթել տալ։ Այսինքն 8 հատը չի երիկում։ Հա, մի 4 հատ չի երիկում, բայց հաջորդ ամիս էլ ենք ունենալու։ Ու ով գիտի, մեմի այս բանը մեծանալով կարող է արդեն մյուս ամիս արդեն 10 լավ երեխա լինի, այս կոմենք։ Ես խեմ հարցնում, ես ուզում եմ, որ մենք այս հաղորդման մեջ ոնց որ մի հատ challenge հայտարարենք։ Ես հորդորում եմ ձեզ, որ դուք եթե ունեք ինչ-որ համակարգիչ, որով որ չեք օգտվում, նվիրաբերեք եւ եթե դուք ունեք հնարավորություն, որ դուք առնեք համակարգիչ ու այդ պայծառ երեխաներին կարողանանք այդ համակարգիչը հասցնենք, ուրեմն առեք, տվեք մայիսին ու ինքը կհասցնի տեղ եւ ոնց որ sense մի հատ challenge անենք, հասկանանք այս հաղորդումից հետո կկարողանանք օրինակ, չգիտեմ, 20 համակարգիչ հավաքենք, թե չենք կարողանա, ես անընդհատ հիշեցնելու եմ դրա մասին ու մինչև չհավաքենք չենք հանգստանա 20 համակարգիչ այս հաղորդումից հետո ոնց որ Պատրիարխ Ալիքի հետևորդները եւ դիտողները պետքա ինչ-որ մի ձև հասցնեն մարզերի երեխաներին, որ մենք չկորցնենք մեր ապագա Pixar-ները, ոնց որ դու ասացիր։ Իսկ դու ասացիր, որ ձեր գյուղում տարբեր խնդիրներ կան, ինչ խնդիրներ ես դու տեսնում։ Մեր գյուղում այս բանը, որ կարամ ասեմ, այդ ամենակարևոր խմելու ջրի խնդիրն է, որը, ասենց ասեմ, շատ կեղտոտ է մեր ջրերը, նամանավանդ գարնանը, երբ որ մենք սարի մոտ ենք ապրում, երբ որ սարերի աղբյուրներից է գալիս մեր ջուրը, երբ որ ձնահոսքեր է լինում եւ այլն, ջուրը ասես կեղտոտ է լինում ու չկա էլի, ասենք օրինակ, որ մաքրում են քլորով եւ այլն, չկա այդ ամեն ինչը։ Չկա ասես բասեին, որտեղ լցվում է ու ջուրը նոր է գալիս, ասես չգիտեմ, ասես փորած եւ այլն, խնդիրը կա, ճանապարհների խնդիր կա մեր մոտ, որ չգիտեմ, բայց հիմա բայց այդտեղ ոնց ես հասել, այսինքն հեռու է, չէ՞, ստացվում։ Չէ, 3 կիլոմետր է։ Հա, բայց ոտով ես անցնում։ Դե ոտով էլ կարանք, բայց դե կա մեքենա, ես հիմա տրանսպորտ կա։ Տրանսպորտ այս բան չի գործում։ Այս բան տրանսպորտ չկա։ Տրանսպորտ եղել է, երբ որ գործում էր մեր գյուղից Սվանաստաթև, դե միասին կպած գյուղերեն, այդ ժողովրդին տեղափոխում էր Գորիս, եթե ինչ-որ աշխատանքներ կար քաղաքում, անում էին ու գալիս, բայց հիմա այդ տրանսպորտը չկա։ Չկա ու ահագին խնդիրներ է առաջացնում։ Ու ստիպված պետքա, ասենց ասած, տաքսիման կան, որպեսզի փողը տան ու այդպես ավելի ծախսա տարա ժողովուրդը։ Սվարանցից տեղ տաքսիով ինչքան է նստում։ Երևի 2000 դրամ։ 2000 դրամ։ 2000 դրամ։ 3 կիլոմետր է։ Հա, դե։ Դա ի՞նչ թանկ են տանում։ Իսկ ինչ երազանք դու ունես։ Ես դե ինձ թվում է այս բան բոլոր երազանքը այդ խաղաղությունն է։ Խաղաղություն բոլորն են երազում, բայց ես ուզում եմ, որ մեր ժողովուրդը հայ ազգը երբեք իրար դեմ դուրս չգա։
ու անկախ նրանից դա կլինի պատերազմական իրավիճակ թե խաղաղ ժամանակ, մենք պետք է միշտ խաղաղ լինենք, որովհետև մենք ասենց առանձնանալու իրավունք չունենք։ Մենք պետք է միշտ լինենք միասնական, իսկ միասնությունը ուժ է ու ոչ մեկ չի կարող միասնության դեմ չոր բան անի։ Իմ երազանքը է դա, որից այդ ամեն ինչ եթե լինի, ամեն ինչ էլ կստացվի բոլորի մոտ։ Ես մի հատ ձեռդ ծխնում, իմ կարծիքով դու շատ հասուն մարդու մտքեր ես արտահայտում։ Ապրես։ Կարծեմ։ Եթե համեմատենք Սյունիքի մարզը այլ մարզերի հետ Հայաստանի, կարող ենք նկատել, որ կոնկրետ Կապանի գյուղերի մասն եմ խոսում, որ շատ քիչ են բնակեցված գյուղերը, ու սա էլ շատ մեծ խնդիր է, դե մենք ասում ենք, չէ, որ եթե չկա գյուղը, չի լինի, վերջապես չի լինի նաև քաղաքը ու գյուղերն են հենց մեր այն կարևորագույն կետերը, որտեղ պետք է հիմնվենք ու սկսենք զարգացնել։ Դրա համար մտածում եմ, որ հիմա ավելի շատ նաև որ ասում ենք պետք է կենտրոնանանք մարզերի վրա, երևի ոչ միայն մարզերի, այլև մարզերի գյուղերի ու հատկապես հենց մեր Կապանի գյուղերի, որովհետև իսկապես եւ քիչ է բնակեցվածությունը, չեմ խոսում երիտասարդների գյուղերում բնակեցվելու մասին, դրա համար երևի հիմա ավելի շատ ծրագրերի նաև գյուղեր պետք է տանենք, մեր գյուղերը զարգացնելու համար նաև։ Դու հիմա դպրոցում ես սովորում։ Պլանավորում ես համալսարան ընդունվել։ Այո, ապագա քաղաքական գործիչ եմ։ Քաղաքական գործիչ ես ապագա։ Մենթորներում ես մեր ցանցում։ Շատ կարիք ունենք լավ քաղաքական գործիչների։ Որտեղ ես սովորելու։ Իրավաբանական Երևան պետական համալսարանի իրավաբանության ֆակուլտետում։ Okay, իսկ պլանավորում ես սովորելուց հետո վերադառնաս այստեղ։ Ինձ թվում է, եթե ես ուզում եմ ինչ-որ բան անել, ինչ-որ կարևոր բան անել, պարտադիր չի, որ ես այստեղ ապրեմ, կարող եմ ես գործունեություն ծավալել այլ վայրերում, բայց հաճախ էլ այստեղ, այսինքն Կապան։ Դու ո՞նց ես զգում, եթե դու ուզում ես Կապանում փոփոխություններ անես, դրա համար քեզ անհրաժեշտ է ու հենց իմенно ստացվում է, որ քաղաքական դաշտում, դրա համար քեզ անհրաժեշտ է ապրել Երևանում, թե դու կարող ես այդ փոփոխությունները իրականացնել, եթե դու ապրեիր Կապանում։ Ինձ թվում է, ես ավելի շատ կարող եմ Երևանում ապրելով փոփոխություններ անել, որովհետև այստեղ արդեն ես չեմ կարող on-line միանալ։ Ես եթե ուզում եմ լուրջ քայլերի դիմել, ինձ թվում է, որ ես պիտի գնամ, ինքս ներկայանամ, իսկ Կապանում դա այդքան էլ հնարավոր չի, եթե հաշվի առնենք հեռավորությունը Կապանից Երևան։ Ոնց է Կապան ապրում, Երևանում է որոշվում։ Չէ, Կապանում է որոշվում, ուղղակի օրինակ Կապանում փոփոխություններ անելու համար այլի կարելի է Կապանում ապրել, ուղղակի Երևանում ավելի մեծ հնարավորություններ ունեմ։ Օրինակ այստեղից ես չեմ կարող մարդու իրավունքների պաշտպանի հետ կապ հաստատել, իսկ Երևանում օրինակ կարող եմ, օրինակ ես անձամբ հանդիպել եմ մարդու իրավունքների պաշտպանի հետ ու թեման ներառական երեխաների մասին էր, օրինակ Կապանում չէի կարողանա մարդու իրավունքների պաշտպանի հետ հանդիպել, որը կարողացա անել Երևանում։ Բայց այնպես չէ, որ Կապանում հնարավորությունները քիչ են։ Ասա։ Չէ, հեսա դու ընթացքում կջոգես, հստակ պատասխան չկա։ Մենք ես չենք համոզում, որ դու Հա, հաստատ։ Գիտենք ամենակայֆն է դա, որ ոչ մի բան չես համոզում։ Ինքը իր հարցերի պատասխանները ամենակարևորը, որ պատասխանողներ կան իրան։ Ինքը ես ասեմ հարց կար, չէ, խնդիրները, ամբողջ ազգի խնդիրներից մեկը մանավանդ կրթությանն է, որ երեխեքին չեն սովորեցնում մտածել, քննադատական մտածողություն է դա, մեջը հարցեր են առաջանում։ Իր մոտ հարցեր են առաջանում, ինքը դա կտա ու կգտնի, մենք կբերենք իրան հարցեր պատասխանողներ, ինքը կկախի ցանցի վրա եւ 100% կգտնես, նույնիսկ գիտեմ ովքեր կպատասխանեն իր հարցերին, ինքը կհասկանա ինչ է ուզում եւ այդ ուզելու համար որտեղ ավելի արդյունավետ լինել։ Իրականում այն ինչ որ Մայիսը դες պատմեց, դա շատ կարևոր է այն առումով, որ դուք իրականում գտնվելով ձեր տանը ունեք շատ լավ հնարավորություն հենց ձեր տանը փոփոխություններ իրականացնեք ձեր ուզած ձևով։ Այսինքն ամեն ինչ ձեր ձեռն է, ոնց է լինելու ձեր գյուղը 10 տարի հետո, 5 տարի հետո, դուք կարաք որոշեք հենց այսօր եւ դրա համար կա մենակ մի միջոց, որը որ ժամանակակից աշխարհում ստեղծվել է եւ ձևավորվել է, այդ միջոցը
սովորելն է ու զարգանալն է։ Դու պետք է ինքդ քեզ կարողանաս փոխես, զարգացնես, որ կարողանաս փոխես քո միջավայրը։ Դրա համար ես ուզում եմ մի հատ հարց ձեզ տամ, ձեր բարձրացրեք, ով գիտի ինչ է նշանակում սովորել։ Պարզ հարց է։ Իսկ ով գիտի ինչի համար ենք մենք սովորում, ինչի համար է սովորելը։ Մենք առաջնայինը սովորում ենք մեզ համար, որ ձեռք բերենք գիտելիքներ, տարբեր ոլորտներում, ու երկրորդը սովորում ենք մեր հայրենիքի համար, որովհետև մեր երկրի ապագան հենց մեզնից է կախված ու մենք պետք է անենք հնարավորինս մեր երկիրը զարգացնելու համար, մեր երկիրը զարգացնենք։ Իրականում դու շատ ճիշտ պատասխան տվեցիր, որովհետև մենք չենք սովորում ուղղակի սովորելու համար։ Անիմաստ կլիներ, չէ՞, ինչ որ գործողություն եթե դու անես, պրոստը նրա համար, որ այդ գործողությունը անես։ Քեզ այդ գործողությունը ինչ որ մի բան պետք է տա։ Այսինքն, երբ որ դու ինչ որ մի բան անում ես, ինչ որ մի բան պետք է ստանաս դրա դիմաց։ Մենք սովորում ենք նրա համար, որ կարողանանք, ոնց որ Սաթենիկը ասեց, Սաթենիկ ճիշտ եմ, չի ասում։ Հա, ոնց որ Սաթենիկը ասեց, որ կարողանանք ստանանք այդ գիտելիքները, այդ հմտությունները, զարգացնենք մեզ ու զարգացնենք մեր միջավայրը։ Մեր համար շատ կարևոր է, որ մենք մենակ մեր տունը չզարգացնենք, այսինքն այն ինչ որ գտնվում է մեր տան մեջ, դա իհարկե կարևոր է զարգացնել, բայց երբ որ դու տունը զարգացրեցիր, իսկ հետո մի քայլ արեցիր դուրս ու տեսար, որ այնտեղ սաղ քանդված է, քո տունը էլ ոչ մեկին պետք չի։ Դա անիմաստ է տունը զարգացնել, եթե քո միջավայրում ոչ մի բան չկա։ Դրա համար շատ կարևոր է, որ մենք հասկանանք, որ մենք ընդունենք մեր մեջ, որ մենք ենք պատասխանատու այն ամեն ինչի համար, ինչ որ մեր հետ տեղի է ունենում, եւ մենք վերցնենք մեր վրա այդ պատասխանատվությունը ու կարողանանք ոնց որ իրագործենք հմտություններ ձեռք բերելով ու ոնց որ Մայիսը ասեց, կապեր, սկիլեր, հա, այսինքն ինչ որ հմտություններ, գիտելիքներ նրա համար, որ կարողանանք փոփոխություններ իրականացնենք։ Իսկ դու ընդհանրապես ինչի համար ես սովորում։ Ես սենց ասեմ, իմ համար այս բան շատ կարևոր բան է իմ հայրենիքը։ Ես գիտեմ, որ այս ամեն ինչը որ անում եմ, սովորում եմ ու հաստատ իմ մեջ չեմ պահելու, փորձել եմ փոխանցեմ իմ դիմացի գտնող երեխաներին կամ թեկուզ մարդկանց ու այս բանին իմ համար կա երկու կարևոր արժեք, դա իմ ընտանիքն է ու իմ հայրենիքն է։ Այս բանին դրանք իմ մոտ ամենաբարձր կետում են ու դրանից հետո արդեն շարունակվում է ու հիմա ես ինչ որ անում եմ նույնիսկ հիմա գալիս եմ մասնակցում եմ ոմայի դասընթացներին ու այդ ամեն ինչը նույնպես ես գիտեմ որ վաղ թե ուշ պետք է գալու ճիշտ է թող չլինի նման դեպք որ պետք է բայց պետք է բոլորս էլ իմանանք նամանավանդ Հայաստանում հայ մարդը պետք է զենք բռնելը իմանա որովհետև մենք հիմա այն իրավիճակում ենք, որ պետք է միշտ պատրաստ լինենք։ Իսկ ինչի է պետք։ Սենց ասեմ, թող չլինի նման իրավիճակ, բայց ենթադրեք, եթե տարածաշրջանում ոնց որ եղավ 44 օրյա պատերազմի ժամանակ, մեծ կորուստներ պատճառը հենց անպատրաստությունն էր, թեկուզ առաջին բուժօգնություն, որ չէին կարողանում անել։ Հիմա ոմայի դասընթացների ժամանակ մենք արդեն սովորում ենք զենք բռնել, ճիշտ դիրք եւ այլն եւ այլն։ Ու նաեւ կարեւոր է առաջին բուժօգնությունը, որը նույնպես սովորում ենք, ու ինձ թվում է եթե սենց շարունակվի ու հիմա ոմայի գործունեությունը ավելի է մեծացել, եթե մասնակիցները ավելի շատ լինեն, ոմայի արդեն ինձ թվում է մեծամասամբ չի կարելի ասել, պատրաստ կլինենք ինչ որ չափով ու չգիտեմ, եթե ինչ որ իրավիճակ լինի, մյուս անգամ կհաղթենք, եթե պատրաստ լինենք։ Կարմեն ինձ Desinfectando. Mais uma palavra. Կարաս պատմես մի քիչ Ալինայի մասին, ով է ինքը եւ ոնց է տենց ստացվել, որ ինքը տենց ակտիվ ու ուժեղ տեմպերով ուզում է զարգացնի Տաթևը։ Հիշում եք, որ ասեցի, որ պետքա այդ առաջնորդների ցանցը այնքան խտանա, որ ամեն 5-10 կիլոմետրը մեկ ունենանք մի մարդ, ով կկարողանա տարբեր բաներ կազմակերպել ընդհանուր միջև մարզի մասշտաբով։ Այդ երեխեքից մենք հիմա ունենք երևի թե մի 30 հոգի, շատ չէ, այդ մեծ կալիբրի երեխեքից, որ
կարան նույնիսկ մարզի մասշտաբով երիտասարդների համար օրինակ ծառայեն եւ կառավարեն լավ իմաստով ասում, այսինքն հեղինակություն լինեն իրենց համար։ Ալինան այդ ճակերտավոր ասած Ալինաներից մեկն է, արդեն հասցրել է օգտվի ցիվիլիզացիայի բոլոր բարիքներից, Եվրոպաներում ճամփորդի կամավորական տարբեր ծրագրերի տեսնի գնա գա ամեն ինչ, բայց այդպես էլ չի կարողացել փոխվել իր հողջրից։ Առաջերտում ուզում եմ հարցնեմ, ինչ էր նոր տեղի ունենում, մենք այստեղ տեսնում էինք, դա ինչ է։ Երևի ողջ մնալու արվեստի մասին արդեն հատկապես պատերազմից հետո շատերը տեղեկացան, ողջ մնալու արվեստը սովորեցնում։ Ողջ մնալու արվեստը դի ոման է։ Ոման։ Ոման սովորեցնում է մարտական պատրաստություն, ադաչին բուժօգնություն, ալպինիզմ, այսինքն այն բաները, որոնք թե պատերազմի ընթացքում, թե ադորյա կյանքում արդեն իսկ ադորյա կյանքում կարող են մեզ պետք գալ։ Դրա համար մենք քանի որ արդեն իսկ գտնվում ենք սահմանային գոտում եւ Տաթևի նույնիսկ մեր համայնքի բնակավայրից մեկը սահմանամերձ է, այսօր մենք շատ կարեւորել ենք նաեւ որ յուրաքանչյուր երիտասարդ տեղեկացված լինի թե ադաչին բուժօգնությունից, թե մարտավարությունից եւ նաեւ ալպինիզմից, քանի որ մեր աշխարհագրական դիրքը այնպես է, որ մենք պետք է նաեւ տիրապետենք ալպինիզմին։ Ու դրա համար ստեղծվեց Տաթև ոման, որը Գորիսի ոմայի մասնաճյուղն է։ Մենք մարզերի երեխաները մարզերում Սյունիքի մասնաճյուղի հիմնադիրներով նախաձեռնեցինք, որ ոմա Տաթևը իրականանա, քանի որ մեմի երեխաներս ավելի լավ էինք պատկերացնում դրա կարևորությունը հատկապես մեր համայնքում։ Բացի այդ, ի ուրախություն մեզ, ոմա Տաթևը դարձել է նաև երիտասարդների ակտիվ ժամանցի մի ձև, քանի որ Տաթևում որևէ հնարավորություն չի եղել, նույնիսկ ասենք ինչ որտեղ ոչ թե հնարավորություն չի եղել, այլ չէինք նախաձեռնել որևէ տեղ հավաքվելու, մարզվելու, ու սա նաև լավ հնարավորություն էր մեզ որպես անհատներ ֆիզիկական լավ պատրաստվածություն ունենալու համար։ Ինչ չի հերիքում ձեզ պարապմունքներին, այսինքն ամեն ինչ կա, բավարարված եք, թե կա տեղ զարգանալու, միգուցե կան նյութատեխնիկական վիճակը այդքան էլ լավ չի, հա։ Հա, իրականում դպրոցի դահլիճն ենք օգտագործում, որը եւս վատ վիճակում է, այսինքն օրինակ լույսերի խնդիր ունենք նեղ, լուսավորության խնդիր ունենք եւ Բայց լուսավորության ինչ խնդիր ունեք։ Դե հոսանքներ մեզ պետք է հոսանքի լարեր, որոնք կարողանանք հոսանք քաշել, որովհետեւ դպրոցում հիմնական հաշվել եք ինչքան փող է դրա համար պետք։ Դեռ չէ։ Մի հատ հաշվեք, մի տեղ գերենք հետո, հա։ Բայց իրականում Տաթև ոման դե որևէ բան չունենք, որ հենց մերը լինի, ամեն ինչ ոնց որ պարտք ենք վերցնում ոմա Գորիսից։ Ինստրուկտորների խնդիր ունենք։ Ինստրուկտորների խնդիր եւս ունենք, ի սկզբանե երբ որ դիմել էինք Տաթև ոմային, իրենք ասացին, որ հենց տեղացի լինի ինստրուկտորը, բայց ցավոք տեղացի չգտնվեց ու հուսանք այս պարապմունքներից հետո տեղացիները ավելի կակտիվանան ու Բայց ի՞նչն է պատճառը քո կարծիքով խի տեղացի չգտնվեց։ Որովհետեւ նախ երիտասարդների պակաս կա շատ մեծ, երկրորդը սա այն շրջանն է, երբ որ տենց գյուղացիների համար հատկապես ակտիվ աշխատանքային շրջան է ու իրանք գերադասեցին այդ գործերը, քան մասնակցելը, այդ նաև նրանից է երևի որ դեպս ավելի լավ պատկերացում չեն կազմում ոմայի ադակրության հետ կապված, բայց մենք փորձում ենք այդ ամեն ինչը, այդ բացը լրացնել թե ոմայի հիմնադիրների հետ հանդիպումների միջոցով, թե նաև մեր անհատական Facebook-յան էջերով ու նաև զրույցներով հորդորելով որ եկեք միացեք։ Հիմա որ մեզ դիտեն ինչ-որ մարդիկ, որոնք որ կարող է ինչ-որ բանով ուզենան ձեզ աջակցեն կամ չգիտեմ խորհրդով կամ նյութական ինչ-որ ռեսուրսներ կամ այդ նույն ալպինիզմի ինվենտարը ունենան, իրանք ում ու ոնց պետք է դիմեն, որ ձեր հետ կապնվեն։ Մենք կթողնենք ոմա Գորիսի մասնաճյուղի էջը ու նաև իմ անձնական էջը եւ ոմա Գորիսի հիմնադրի էջը։ Եկ էջ կթողնենք։ Կարող ենք մեկը թողնենք։ Հա, մեկը պետք է ընտրենք։ Մեկը կթողնենք։ Ոմա Գորիսի էջը կթողնենք։ Կարող է կապնվել նրանց հետ, քանի որ մենք մասնաճյուղն ենք ու վստահաբար այդ ամեն ինչը կհասնի մեզ։ Շատ լավ։ Ձեր մոտ փողի շուրջ չի կառուցված ոնց որ շատ ուրիշ ծրագրեր։ Ձեր մոտ կառուցված է հենց մասնակցության վրա, որ եթե ես ուզում եմ ներդրում անեմ, ես փոխանակ $1000 հանեմ մայիսին տամ ասեմ, ես մի հատ լավ ծախսի, որ կարողանաք զարգանաք, ավելի լավ է ես ինչ-որ մի ձև ինքս փորձեմ ինչ-որ մի բան անեմ ձեր հետ միասին, ինչ-որ աշխատանք անեմ։ Տես Հայկ, ես դա գիտեի, բայց չգիտեի։ Ես լուրջ եմ ասում, հենց նոր դու ինձ տվեցիր այդ բառերի կոմբինացիան, որ ես հետո մեմը ներկայացնելուց ավելի հեշտ ներկայացնեմ, ասեմ ինչի մեզ փող պետք չի, մեզ պետք են ոտի կանգնող մարդիկ, երբ որ դու ամենուր կաս, ցանցը նշանակում է, որ բոլորի աչքերը, ոտքերը, գիտելիքները, տեսածը, լսածը, ծանոթությունները, վստահությունը իր համայնքում արդեն ինձ էլ է պատկանում,
Ես ամենուր կամ, դրա համար շատ ծախսեր պետք չեն, դրա համար պետք չի հասնել ընդեր, ինչ որ բան կազմակերպելու համար մարդիկ են, ցանցնա ոտի կանգնում, այլ ոչ թե խոսքի նստում ենք տրանսպորտը գնում, համոզում, ժամանակ կորցում եւ այլն եւ այլն։ Այստեղ մարդիկ են սենց կանգնած եւ մեզ փող պետքա ընդհանրապես մի քանի ուղղության համար։ Այդ մեր երեխեքին օֆլայնացումն է, էքսկուրսիաներն ու այցերը, ճամբարները, էքսկուրսիաները դե տանել մարզերին ծանոթացնելը, այցերը տանել ճամբարակ, Սյունիք, Էսկոմենկո, միջոցառումներ, լավ մարդկանց կանչել եւ նենց անել, որ այլ մարզերից էլ գան մասնակցեն, այսինքն զուտ տրանսպորտի ծախս, ճամբարներ, տարին մի անգամ ճամբար ենք անում, այս տարի էլ 60 հոգանոց ճամբար ենք արել 5 օրանոց բոլոր մարզերից։ Մենք ունենք բան, Buy Me a Coffee սայտը, տենց էլի այնտեղ մարդիկ կարողանում են կայքի բանը նենցա, թե մի քանի բաժակ սուրճի գումարը կարաս ամսական նվիրես ինչ-որ լավ նախագծի։ Այդպես մեր աջակիցների համար լավ տարբերակ է մեզ օգնել եւ նշված է այդ ուղղությունները, որ մենք ծախսում ենք։ Շատ շնորհակալ կլինենք, եթե օգնեք, դա մեզ կտա ազատություն, ճկունություն, բայց ինչպես դու ճիշտ նկատեցիր, մեզ ավելի շատ այնց խենթեր են պետք, որ կպնեն այս գործին, ոտքի կանգնեն, իրենք էլ վերցնեն, չգիտեմ, ինչ որ on-line կամ off-line ճանապարհով մի 10 երեխու ճակատագիր փոխեն, սենց մենք սիրով կընդունենք այդ մարդկանց, մեծերին մի քիչ զգուշավոր ենք ընդունում, խոսում ենք նոր, որտեղ ցանցը ինչքան առավելություններ ունի, մինուսներ էլ ունի, եթե վարակ ընկավ, այնտեղ շատ այդպես։ Իհարկե զգույշ է պետք։ Հա, նայում ենք էլի ու մենք ներս թողում, բայց իհարկե մարդու մոտիվները հասկանալուց հետո սիրով ոչ միայն թողում ենք ներս, այլև էլ բանի չենք խառնվում։ Դե չեն ասում, այս կարելի է երեխեք հետ sense բանից խոսալ, կարելի է sense բան անել, կարելի է sense բան հայտարարություն տարածել, ասում ենք դու ցանցը քոննա, դու ցանցին է, ես էլ ցանցի հանգույցներից մեկն եմ, բոլորիդ հավասար, այսպես այդ սկզբունքը դրել ենք, էլի։ Սիրուշը Սվարանց գյուղից է եւ մեմի անդամ է, հա, ճիշտ եմ ասում։ Եվ նաեւ ոմայի դասընթացներն է այցելում։ Կարաս պատմես ոնց ստացվեց, որ դարար մեմի անդամ։ Մեմի միացել եմ 2019 թվականին, երբ տեղի ունեցավ արշավ եւ Սվարանց ու Տաթև գյուղի երեխաները այցելեցին Դրախտի գյուղ։ Դա եղավ առաջին անգամը, որ ես այդքան մեծ շրջապատ մտա ու չգիտեմ Ինչ շատ վատ էի զգում, անհանգիստ վիճակ էր ինձ մոտ ու չէի հասկանում, դեռ մեմի գաղափարը չէի հասկանում, թե մեմը ինչով է զբաղված։ Ու մոտ մի քանի ամիս հետո ես արդեն միացա աշխարհը փոխող կամավորներին ու այդտեղ արդեն սկսեցի զբաղվել տարբեր կամավորական աշխատանքներով, որից հետո արդեն ստացա աշխատանքի առաջարկ։ Օրինակ ինչ կամավորական աշխատանքներով եք զբաղվում։ Օրինակ տարբեր իվենթներ սկսեցի կազմակերպել on-line եւ off-line ու Ես չէի հավատում, որ հնարավոր է գյուղում նստած Երևան ինչ-որ վայրում, ինչ-որ իվենթ կազմակերպել։ Բայց ստացվում էր։ Բայց ստացել, հա, ու շատ է ուրախացել։ Նոյեմբերյանում 16 տարեկանների մի խումբ մեր մենթորությամբ, ցանցի մենթորությամբ իդեպ Ամերիկայից էր այդ աղջիկը, կազմակերպեց մի քանի սարքավորումների crowdfunding $10,000 պլյուս արժողությամբ Եվ երեխեքը հիմնել են IT լաբորատորիա, որը զբաղվում է ռոբոտաշինությամբ ու եռաչափ մոդելավորմամբ։ Այդ երեխեքի համար սկզբունքային է, որ այդ IT լաբը պետք է լինի ու այս կապերով, փափուկ հմտությունների միջոցով արդեն կորպորատիվ հաճախորդների հետ պայմանագրեր են կնքել եւ աշխատում են։ Այսօր բանում Digitech-ում տեսա ինչպես էր այդ հողմաղացի բան էին տպել, հենց այդ նույն երեխեքի հետ ֆրիկը։ Այդ քամու բանից պատտվող։ Էդի ստարտափերի մասով մոտ 10 ստարտափ ունենք, էլի մի հատ բիզնես օրինակ բերեմ, հետո կանցնեմ սոցիալականների։ Ուրեմն մի խումբ երեխեք ստեղծել են թվային մարքեթինգի ֆիրմա, որի շրջանառությունը այն օրը շշմել էի, որ իմացա 700,000 դրամն անցնում է արդեն ամսական։ Որի կլիենտներից են ուրեմն Գերմանիայից, Ամերիկայից հայկական պրոյեկտներ են, մեկը ոդքաստ է, մյուսը դրամային փոխանցման համակարգ է, որ իրանք անգլերեն իմանան, շատ ավելի շատ մեծ շուկաներ կմտնեն, բայց հələ ինչ որ ճիշտ է, անգլերենը չի փայլում, բայց այն որ լավ են անում այդ պրոյեկտները եւ 700,000-ից ավել բան ունեն եւ ինչն է բան անում, նայում ես թիմում մեկը
Վահան գյուղից է, Գեղարքունիքի մարզ, մյուսը Լոռու Յաղդան գյուղից է, մյուսը ուրեմն Սյունիքի Շինուհայր գյուղից է, այն մյուսը Կոտայքի Կարենիս գյուղից է, մյուսը Գյումրեցի է, մյուսը Նոր Երզնկա գյուղից է, Աբովյանից մի հատ աղջիկ ռելսեր է նկարում, Instagram-ի, YouTube-ի ու ցած աշտարակից, բանից խառը sense թիմ են ձևավորել, իսկ իրար չեն էլ տեսել կամ մի քանիսն են իրար տեսել, բայց քոլեր, զանգեր, պլաններ, հա, բիզնեսն ամ ու դա լրիվ success story է եւ մենք այդ բիզնեսներից պետք է ունենանք հարյուրավորներ։ Իսկ ինչ երազանք դու ունես։ Ես։ Հա։ Երազանք։ Ես երազանք չունեմ, ես ունեմ արդեն կոնկրետ նպատակ։ Իդեպ պատերազմից հետո ամիսներ շարունակ չասեմ ուզում էի մեռնել, ապրելուս իմաստ չի հասկանում։ Հիմա ես գտել եմ իմաստը, էդի պայքարն է, նախ մի բան եմ հասկացել, որ կյանքը ոչ հրաշալի է, ոչ էլ զզվելի է, կյանքը կոնկրետ ինչ որ կյանքը պայքար է, վերջ, գոյության պայքար է։ Ուզում ես առաջ գնաս, գոյատևես, լավ ապրես, ինչքան ուժեղ լինես, ինչքան կրթված լինես, այնքան էլ կլինես, ոչ մեկ չի բերելու, չի նվիրելու, այդ ամեն ինչը շատ կարևոր էր հասկանալ։ Հիմա գտել եմ կյանքի իմաստը, դա պայքարն է, բայց պայքարը ոչ թե արդեն սենց քանդենք, փշրենք, ջարդենք, արուն թափենք, չէ, առաջնահերթ դա խելոքանալն է, կրթվելն է, կարճ ասած, նոր որակի սերունդ բարձրացնելն է, նոր որակի պետություն ունենալն է, որ ամենուր սենց աշխարհագրորեն էլ, ժամանակի մեջ էլ, մենք ամենուր ունենանք մարդիկ, ովքեր այնքան ուժեղ գիտակից կլինեն, այնքան կրթված ու մարզված կլինեն, որ տեղում կվերցնեն պատասխանատվություն եւ այդ իրանց մոտ կբերեն եւ բիզնեսներ, եւ ծրագրեր, եւ կրթական ծրագրեր, եւ կկրթեն, եւ copy paste-եր կանեն, եւ իրանց կշատացնեն, եւ տնտեսությունը կուժեղացնեն, եւ բանակը կուժեղանա, եւ ամեն ինչ կուժեղանա։ Եվ սենց ապակենտրոն ճանապարհ, ես դա տեսնում եմ, ոչ թե որ հասցնելու ենք անենք, ես չգիտեմ հասցնելու ենք դա անենք եւ ինչքան ժամանակ ունենք թե չունենք, բայց ես գիտեմ, որ դա լավ ճանապարհ է ու պետքա փորձել, քան այդ հարցի պատասխանը չկա, պետքա փորձել, որտեղ ես էլ եմ ուզում։ Կյանքի իմաստ կա, ուզում եմ պայքարեմ, հաղթեմ եւ ուզում եմ լավ ապագա թողեմ իմ չափով, լավ ներդրում անեմ, լավ ապագայի մեջ։ Հիմա այդ նպատակը դրել եմ, ուզում եմ հասնեմ նրան, որ մի քանի տարվա ընթացքում 5-ից 10 տարվա ընթացքում լրիվ որակապես նոր սերունդ կա, նոր իրականություն կա, նոր ձևով վերցին իրա ձեռես ամեն, բայց հույսս ավակ սերունդից կտրել եմ։ Այնտեղ չկամ, այնտեղ խոսակցություններին չեմ մասնակցելուց էլ էներգիաս սկորում է։ Իսկ ստեղից էներգիա ենք ստանում իրարից եւ շուտով մենք կարծում եմ կվերցնենք մեր ձեռքը այս ամեն ինչի ղեկը եւ կբերենք այդ փոփոխությունները։ Շատ շնորհակալություն։ Ձեզ էլ, որովհետեւ դուք եք մեր թիմակիցը, մենք էլ ենք ձեր թիմակիցը եւ մենք ու ձեր չկա։ Այս puzzle-ը, որպեսզի պատկերը հավաքվի, պետք է լիքը կտորներ գան միանան, այդ մեդիա դաշտում շատ ուժեղ օգնում եք ու այդտենց մենք մենակ իրար հետ կարանք հաղթենք։